բան չլինի, է։ Տանջում, տանջում ես, բան գլուխ չի գալիս, բան չես կարում հիշես։ Ամենակարևորը հիշես ու մետ ես եղել վիդեո։ Արա որ ինչ որ մեկի հետ եղած լինեի, ձեզ կասեի։ Ինչ ունեմ ձեզնից թաքցնելու։ Հալա պես մի բան կացի, է։ Ախրի կասում եմ կարող է հետս մի բան է ինչի հիշողության հետ պրոբլեմ ունեմ։ Որ չեմ հիշում իմ հետ ինչ է կատարվում։ Հա, Վնուշկեքի մեջ ես մի քիչ։ Անեսի, Հակի։ Ամիջ դրամատությունը բարձրանա։ Էդ ինչը։ Մեն թանգանոց խանութներից քո համար ենք շորիկներ առել։ Քաոր ասեց քո համար էլ առնենք, որ իդ չմնաս մեզնից էլ։ Ֆրիկ, ինձ շորեր քեզնից պետք չի։ Իմ շորերը ինձ լրի վերիկը։ Որան քո գլխի հետ իսկականից մի բան են, չգիտես։ Ա Լիլի։ Այդա կակրոս Լիլին էլ քեզ կհանգստացնի։ Վիտուս ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Նորբան չհիշեցիր։ Չէ, ու այդ հարցով էլ ինձ չզանգես։ Ալո։ Ալո։ Արա զզվծրիկ, ոնց որ ինա դու անեք։ Կարան խոսեմ, թե շատ ես բարկացած։ Քո խելքի մեկը զանգել էր։ Զանգել էր իմանալ նորություն կա թե չէ։ Իբր բանություն շատ կա, նորություն ես ուզում։ Հիմա չես փորձում ես։ Չէ։ Արա Դավոն կնեղանա։ Կեսի շատ է ինքն անդրեք ո՞մը իր ճաշակովա։ Այ միջելյուս Դավոն ուրա։ Այդ երախոն լրիվ բոշ է սարկել։ Թողել եմ տղեկի մոտ, այսինքն ինքը ուզես որ թողեմ։ Իրան չի կորստում էլի, որտեղ են գնում ընկերություն է գտնում։ Մեկ-մեկ նենց եմ ուզում ես Վիտուսին ծեծեմ։ Գնես։ Ինչ սպառնում է։ Ով։ Այդ համարձակն ապաստակ կարպիչ է։ Կարպիչ է։ Ինչի համար։ Գիտես, Գնես, ես գնալով համոզվում եմ, որ կարպիչի նախահայրերը առաջացել են ոչ թե կապիկից, այլ Ովից շատ ուշ է հասկանում։ Բայց դու մի անհանգստացիր, ես էլ իրեն եմ սպառնում։ Այ դա ուրիշ հարց, լավ մի րոպե։ Սազումա չէ, ինչպես ա։ Հրաշալի, դու գեղեցկուհի ես, այս կեստի մեջ ակնես։ Այ դու կարպիչ, այ դու ծերացած կապիկ, հիմա ինքդ քեզ տանջում ես ու մտածում ես ոնց ինձ վերացնել տաս, որ աշխատանքդ մաքուր դիտվի, այ դու պառավաց ձի։ Ֆիլիպ, եվ ում համար ես այսպես տեսակ-տեսակ զարդարվում։ Միանշանակ ոչ կարպիչի։ Եթե ես մահանամ, Ագնես, իմացիր, որ կարպիչն է դա արել։ Պաստորեն, դուք այդ տեսակ ծանր խաղի մեջ եք մտել, հա՞։
Այո, նա կեղտոտ խաղ է սկսել։ Լսի, այդ ինչով ես կարպիչին այդպես զայրացրել, որ ուզում ա քեզ վերացնի, հա՞։ Եթե միայն իմանայի, Ժագնես։ Ես քեզ համակ ուշադրությամբ լսում եմ, Ֆիլիպ։ Խոստանում եմ, դա գաղտնիք կլինի։ Ոչ այստեղ։ Գիտես ինչ եմ մտածում, բայց քեզ հետ գտնվելը վտանգավոր է, Ֆիլիպ, ինչ իմանանք կարպիչը երբ կորոշի քո կյանքին վերջ նշանակել, հա՞։ Գիտես, Ագնես, կարպիչը երբեք ոչ մեկի չի հարգել, միայն ինքն իրեն է սիրել։ Բայց ոչինչ, ես կպատրեմ նրա դիմակը և ցույց կտամ, թե իրականում ով է նա։ Նա իմը շատ զայրացած է։ Դուրը չի եկել, որ հանդիպել եմ որդուդ և պատմել եմ իր պապայի ստեղծագործությունների մասին։ Հավատա, ես իրոք ուզում եմ լեզու գտնել որդուդ։ Ինչ ես այդպես նայում։ Ես էլ եմպես ոչինչ այդ ուղին եմ բռնել։ Լսի, մի քանի օր առաջ մենք իրար հետ հանդիպեցինք, խմեցինք իրար հետ, կարելի է ասել, հարբեցինք իրար հետ։ Ախ, այդ դու ես նրան խմացրել, իսկ ես էլ ճղայնացել էի նրա վրա, ու այդ կարշելի պահվածքի վրա տհաճ բառեր էր ասում, այն էլ որտեղ, այդ երկերեսանի կարպիչի տան անդամների առաջ։ Ես երևի իմ գնումները արագացնեմ, մենք շատ բան ունենք իրար հետ խոսելու, դու ինչ շատ բան ունես պատմելու, Ֆիլիպ։ Այստեղ ամեն բան այնքան շքեղ է, որ ուղղակի կարելի է շփոթվել, դրա համար էլ խեղճ քույրիկս չի կողմնորոշվում։ Համեցիր։ Սա էլ իմ հայրական տունը։ Իսկ ինձ ինչի ես այստեղ կանչել, կամ ընդհանրապես ինչի ես ինձ հիշել։ Ուզում եմ, որ իմանաս իմ պատմությունը, ուզում եմ, որ իմանաս ու հասկանաս, թե ինչի եմ ես այսպիսին։ Գիտես, ինձ մի անգամ արդեն վաղ վիճակվել է լսել, երկրորդ անգամ չեմ ուզում։ Դե չեմ ասում լսես ներելու նպատակով, ուղղակի ուզում եմ, որ լսես։ Իսկ ինչու ես քեզ նեղություն տալիս, ինչի քեզ համար մեկ չի, թե ես ինչ կմտածեմ։ Փաստորեն մեկ չի։ Շատ լավն էր, որ հիմա մի հատ էլ գրկախ առնվես, սիրո խոստովանություն անես, ու քո հին հարևաններից մեկը մի հատ էլ հնդկական երաժշտություն ապահովի ու վերջո, լրիվ այդ վիճակն է։ Սպասիր։ Մի անգամ Ագնես եկել էր ինձ հոգեբուժարանում այցելության, մենակ չէր, Ֆիլիպն էր նրան ուղեկցում։ Գիտես, այդ հանդիպումից ես ոչինչ չհասկացա, բայց դրանից հետո, երբ որ Ֆիլիպը մենակ էր գալիս, առանց Ագնեսի ուղեկցության, նա ամեն ինչ արեց, որպեսզի ես կարողանամ նրան տեղը բերել։ Հոգեբուժարանիդ հասցեն, ափսոս, որ ինձ շատ ուշ հասավ, թե չէ ես էլ կգայի քեզ մոտ ու կհիշեցնեի, որ ոչ վաղ անցյալում հորս հետ ես ամուսնացած եղել ու ինձպես ոչ բարով աղջիկ ես ունեցել։
Իմ սնունդս, հացն ու ջուրս միայն վրեժի ցանկությունն է եղել։ Ես միայն դա եկի տակցում, ինձ ոչինչ չէր հետաքրքրում։ Ես գլխիցս հանել էի, թե քեզ, թե Տանոյիս։ Անզեն աչքով էլ կարելի է տեսնել, որ դու սիրում ես Տանոյին, իսկ ինձ ոչ։ Ես քեզ։ Ես քո կյանքում չեմ էլ եղել, ու պետք չի արդարացումներ փնտրել, որովհետև այդպես ավելի կընկնես իմ աչքից։ Դու Տանոյին սիրում ես, որովհետև նրա հորն ես սիրում, ու աննորմալի պես այսքան ժամանակ միայն վրեժի ցանկությամբ ես ապրել, որովհետև մինչև հիմա սիրում ես Տանոյի հորը։ Դա այդպես չի։ Ճիշտ է, ես քո տարիքը չունեմ, բայց կյանքի լավ փորձ ունեմ, ու կարողանում եմ դեպքերի ճիշտ հաջորդականությունը տեսնել։ Ես հորը շնորհակալ եի կյանքս փրկելու համար, բայց ավելի ինձ սпасել չէր կարելի, քանի որ սիրել հորս քո ծրագրերի մեջ չէր մտնում, ու դու նրան միայն օգտագործել ես։ Այդպես մի ասա։ Իսկ իմ գոյությունը դու ծնվածս օրվանից ես ճնջել, ու հիմա ինչ որ բաներ խոսել է ուղղակի գեղձը։ Ես Տանոյին փորձում եմ մայրություն անել, մոտ լինել, բայց նա թույլ չի տալիս։ Ամոթ Տանոյին, որ քեզ հետ այդքան վատավորվ, հազար ամոթ Տանոյին։ Ես կարող եմ քեզ էլ մոտ լինել։ Ինչի համար? Դու նախորդ անգամ շատ պարզ ասացիր, որ իմ հանդեպ ոչինչ չես զգում։ Իհարկե ես ունեմ զգացմունքներ, Լիլի, ուղղակի ինձ շատ դժվար է արտահայտել այդ ամեն ինչը։ Իսկ դու քեզ նեղություն մի տուր, ես արդեն դուրս եմ եկել այն տարիքից, որ մամայի ներկայությունը խիստ կարևոր է։ Չեմ ասում մայր ու աղջիկ խաղանք։ Ես քո աղջիկը չեմ, դու էլ իմ մայրը չես։ Ինձ էլ չզանգես, սրանք էլ թող մնա քեզ, նվեր ինձնից։ Կտոր լինի, ոչ թե մարդ։ Չի հասկացա, բայց Ֆիլիպն ուրա։ Ֆիլիպն ուրա։ Վաբշենց չի էլ հետարքրում, թե Ֆիլիպն ընդհանրապես ուրա, ու դրա անունը ինձ մոտ էլ չտաս, Ֆիլիպ Նուրա։ Չգիտեմ, ախպեր, ես էլ Ֆիլիպի հետ այն հին հարաբերությունները չեն, նա էլ տենց կոպես զարգացավ ու թռավ, ու հետո չեմ հասկանում, Ֆիլիպն ինչի տա պետք։ Ոնց ինչի սա պետք։ Ինձ պետքա, որ բոլոր բաժնետերերը ներկա լինեն։ Ցավը տանեմ, չգիտեմ, ինձ ասեցիր արի, ես խելոք երեխու պես հելու հնազան թել եկել եմ, հիմա թե Ֆիլիպ Նուրա ուրա։ Կարպիչ, բաժնետերերի կազմում փոփոխություն է լինելու։ Ես կարող եմ իմանալ ինչ փոփոխություն։ Այո, կարող ես։ Ես իմ բաժնե մասը տալիս եմ Տանոյին, այսինքն գրում եմ Տանոյի անունով։ Հանգի, մի ոզի, լսի մինչև վերջ, բայց Տանոն չպետք է իմանա այդ մասին։ Կանի տոքոսն ես տալիս Տանոյին։ Դու չես լսում ինչ եմ ասում, ասում եմ իմ բաժնե մասն եմ տալիս, այն որը որ Սպարտակինն է, մնում է Սպարտակից։ Այսինքն սրանից հետո գործի գլուխ Տանոն է կանգնում։ Նոտի դա յոշ, Յուրիկ։ Դու այն վիճակում ես, որ գինին հակացուցված է քեզ, ճշումդ կարող է բարձրանալ։ Ու դու այսքանից հետո դեռ կատակում ես, հա՞։ Ինչից հետո, Ագնես։ Ֆիլիպ, ախր դու Կարպիչից լավը չես, է դու նրա հանցագիցն ես։ Ոչ, սկալվում ես, իմ մտքով անգամ չեր անցնի,
թալանել Բալայանին, առավել եւս սպանել Յուրի մայրիկին։ Ախր դու ինչի հիման վրա ես սպառնում Կարպիչին։ Նույն բանն էլ նա կարող է անել, չէ՞։ Յուրին շատ լավ գիտի, թե մեր միջից ով կարող էր ձեռքերը արյունատել։ Եվ հետո ես միայն ուղեկցել եմ Կարպիչին։ Ես նախաձեռնող չեմ եղել։ Ու այդ ժամանակ ես տակավին երիտասարդ էի։ Այդ ժամանակ դու տակավին երիտասարդ էիր, հա՞։ Վայ, Ֆիլիպ, Ֆիլիպ, իսկ դու գիտես, որ այդ տակավին երիտասարդ լինելը քեզ չի փրկի։ Յուրին մի կախաղանել քեզ համար կպատրաստի Կարպիչի կողքին։ Ես Յուրիի առաջ այնպիսի պայման կդնեմ, որ նա ինձ ձեռք չի տա, իսկ այդ Կարպիչին կխոշուտի։ Չէ, Ֆիլիպ, անլուրջ է, շատ անլուրջ է։ Մի ռոպե, մի ռոպե, դու ուրիշ մտադրություն ունես, հա՞։ Դու քեզ ապահովագրել ես, դրա համար էլ հիմա այդպես համարձակ խոսում ես։ Խելամիտ կինես։ Ես սիրոք միանգամայն լուրջ մտադրություններ ունեմ, իսկ այ Կարպիչը, խոզի նման խրխրացնելով, ձեռքերը օդում թափահարելով ինձ ուղարկում էր Յուրիի մոտ, մտածելով, որ ես չեմ խոսի։ Դե եթե նա այդպես ա մտածում, նշանակում ա քեզ մինչև վերջ չի ճանաչում։ Այ հիմա դու ինձ լրիվ հասկացար, բայց այն, ինչ քեզ ասվեց, ոչ ոք չպետք է իմանա։ Հույս ունեմ, խոհեմություն կցուցաբերես։ Կարող ես հանգիստ լինել, բայց մի էսպիսի դիտարկ ունեմ։ Իսկ եթե հանկարծ Կարպիչը որոշի քեզնից առաջ անցնել ու քեզ իրոք վերացնի։ Առաջնորդվելով, չկա մարդ, չկա խնդիր, սկզբունքով։ Գուցե, գուցե եւ ցանկանա, բայց ես առաջվա Ֆիլիպը չեմ, գնես։ Ես հիմա լրիվ ուրիշ կյանքով եմ ապրում, ռիսկի չափաբաժիններն եմ ավելացրել ու հավատա, որ այդպես ապրելը ավելի հետաքրքիր է։ Գիտես ինչ, ուղղակի դու ֆրիկիս չպիտի խառնեիր այդ ձեր արյունոտ պատմությանը։ Ես ընդամենը իրեն իրազեկել եմ, ցանկանալով բացել նրա աչքերը և ցույց տալ, թե ով է իրականում բարերար Կարպիչը։ Եվ ինչ, դա նրան օգնեց, Ֆիլիպ, հա՞։ Նա իր վերաբերմունքը Կարպիչի նկատմամբ փոխեց։ Կարպիչը անչափ զայրացած էր, երբ ինձ հանդիպեց, իսկ եթե ֆրիկը նրան շշպրած չլիներ, նա այդքան գազազած չէր լինի։ Չգիտեմ, չգիտեմ, բայց ես ամենից ես լավ հոտ չեմ առնում։ Ես ձեր երկուսի կյանքի համար էլ անհանգստանում եմ, թե քո, թե ֆրիկի։ Եվ ինչի համար որոշեցիք այսքան տարի հետո վերանել այդ ձեր ստորությունները։ Մեկը լինի հարցնի, ինչի տա դա պետք, հա՞։ Արդարությունը վերականգնելու համար երբեք ուշ չէ, քույրիկս, ամեն մարդ պետք է պատասխան դա իր առարկների համար։ Որպեսզի Թյուրի մածություններից խուսափենք, Յուրիկ ջան, աղբերս, որ դու ես, արի կլինի մի անգամ էլ ասա, որ ես ճիշտ հասկանամ։ Դեռ հավատաս։ Ահ, ցավը տանեմ, սիրում եմ էլի քո տենց դուս խոսալը։ Հա, ախպեր, որ հավատամ անկեղծորեն, եթե կուզես իմանալ, որովհետև այնիչ ասեցիր, մի քիչ զորը հավատալ։
Կրկնում եմ, տանոն կստանա իմ բաժնե տոմսերը, ես այդ գործում էլ չեմ լինի, պարզ արտահայտվեցի, բայց միայն փաստաթղթային առումով, իսկ նենց ես միշտ կլնեմ գործի գլուխ։ Ոնց, Յուրի ջան, ցավը տանեմ, դու ինչ-որ մի տեսակ խառն ես խոսում, չեմ հասկանում, կարող արդեն բանա, տանոյի հետ բարիշել ես ու խոստացել ես իրանից գործարար սարքել։ Դա դու ես իրան գործարար սարքում, իսկ ես նրան փողը հնարավորություն եմ տալիս։ Որ դու հրաժարվես քո միլիոններից ու այն էլ հանուն տանոյի, հավատս չի գալիս։ Ես քեզ չեմ ասում, որ հավատաս կամ չհավատաս, այս մասին տանուն չպետք է իմանա։ Ինչի՞։ Ես եմ այդպես ուզում, ամեն տանուն ինչքան ուշ իմանա, այնքան քո համար լավ լինելու, դու ես շահելու մեջտեղը, քո այդ բարի կերպարը երկար է ապրելու։ Ես սխալվեցի ախպեր, ես սխալվեցի, դուք իրականում չեք բարիշել, բայց մալածեց քեզ ցավը տանեմ, հա, պապայի գերեզման, մալածեց, ուզում ես մի բան առած լինես այդ երեխու համար էլի, ուզում ես նենց մեղքերը քավես ինչ-որ կերպ։ Կարպիտ ջան, արի կլնի դու քեզ մի տանջի ու իմ քայլերի դրդապատճառները մի փորձի հասկանալ։ Դե եթե Բալայանների ունեցած 50%-ը անցնում է տանոյին… Կարպիչ, 30, որովհետև մնացած 20-ը Սպարտակինս է։ Հա, 20-ը Սպարտակինն է, 30-ը տանոյինը, մալած ես ցավը տանեմ, շատ հավասար կիսել ես տղերքիդ միջև, բայց արդյոք Սպարտակը քեզ կների։ Կարպիչ, քիթդ մի մցր ուրիշի գործերի մեջ, միայն իմացիր, որ այն ինչ ինձ է պատկանում, այսինքն բաժնե տոմսերի 30%-ը անցնում է տանոյին, իսկ Սպարտակը մնում է իր 20%-ի վրա։ Հալալա քեզ, Յուրիկ ջան, հալալա, ցավը տանեմ, այս անգամ արդար ես վարվել, ապրես, հավասար կիսել ես երեխեքին, հավասար, հավասարը որն է, մի բան էլ ավելի ես տվել տանոյին, այսինքն ինչ մի բան, այմար 10%, իսկ 10%-ը միլիոնների հարց է, ապրես ցավը տանեմ։ Լսիք, անիմաստ շատ ես խոսում, ես քո պարապ ժամանակը չունեմ։ Բայց տանոն են տղենը, ասեմ քեզ Յուրիկ ջան, տանոն են տղենը, որ արժի իր համար ամեն ինչ անել, ապրես դու, ապրես, տանոն շատ դաժան օրերը անցկացրել ու հիմա դու ինչ-որ կերպ փորձում ես մի խոսքով ապրես ցավը տանեմ, տանոյին հալալա, երդվում եմ, ես շատ ուրախ եմ տանոյիս համար։ Կարպիչ, իսկ ինձ ինչի է թվում, որ քո համապատասխան տեղը նենց լավ մրմրում է։ Որը։ Լավ հասկացար։ Հա։ Լիլիթ, շատ եմ հուսահատված, չգիտեմ Ժակլինի հետ էլ ոնց վարվեմ, ես Արտուրին շատ եմ հարգում, շատ եմ պաշտում, որպես իմ երեխայի հայր, բայց ոչ ավելին, չգիտեմ երեխուն ոնց բացատրեմ, որ ես չեմ կարող իրեն հետ ընտանիք կազմել, ինչ անեմ չգիտեմ։ Լավ Լիլիթյան, մի քիչ ուշ կզանգեմ, մամա ինձ բարևի։ Ես էլ քեզ չեմ ստիպի, որ դու պապային սիրես։ Ժակլին, ես հասկանում եմ, որ ամեն երեխա երազում է, որ իրեն ծնողները միասին լինեն, բայց մեզ մոտ դա հնարավոր չի, ես ու պապան շատ լավ բարեկամներ ենք, դրանից ոչ ավել։ Բայց ես էլ քեզ բան չեմ ասի։ Ախր ես չեմ ուզում քո սիրտը կոտրել։ Եվ որ երեքով ենք, այնքան լավ է լինում ու ուրախ անցնում ժամանակը։ Հա, ճիշտ ես ասում, Արտուրը կարողանում է նենց անել, որ ամեն ինչը շատ լավ լինի։ Ուր ես գնում։ Զանգեմ պապային։ Ժակլին, բալես մի նեղացի։ Չեմ նեղացել, մամ։ Հաստատ։ Միգուցե Սիմայի ու Արթուրի բաժանումը իմ մեջ խորը մեղքի զգացումը առաջացրել,
որն էլ ստիպում է ինձ Արտուրին մոտ չթողնել, համոզված լինել, որ զգացմունք չկա։ Ես էլ ինձ բան չեմ հասկանում։ Իմ ինչին էր պետք ես երեխան։ Նա ինձ չոգնեց հասնել Սպարտակին, ավելորդ տեղը ձերքս ու ոտքս կապեցի, դառնալու եմ միայնակ մայր, նստեմ տունը, իսկ ես ճահել եմ, գեղեցիկ, առանց երեխու էլ կգտնեի մեկին, ում հետ կյանքը կվայելեի։ Ինչ լավ կլիներ, եթե հնարավորություն լիներ ուղեղից ջնջել են ամենը, ինչը քեզ խանգարում է ապրել։ Չեմ կարողանա ես Սպարտակի հետ ապրել ու նրա հետ անկեղծ չլինել, բայց հորս էլ ցավ պատճառել չեմ ուզում, չնայած որ ինքը շատ էր ինձ ցավեցրել։ Հայրս էլ երես թեքեց, էլ առաջվա պես երես չի տալիս, փող էլ կարգին չի տալիս, ես էլ դարձել եմ անհավես մեկը։ Պաստորեն, մեր ճաշակները ոչ միայն տղամարդկանց հարցում է համընկնում, հա՞։ Նաև զբոսանքի վայրերն էլ են նույնը։ Դես, իմ ու Սպարտակի փոքրիկն էլ մեծանում է։ Մենք արագ տեմպերով մեծանում ենք, որ մեր պապային դիմավորենք ազատության մեջ։ Աղջիկը ոնց կարա քեզ նման զզվելի ու չար լինել։ Ես ոչ չար եմ, ոչ էլ զզվելի։ Կարող ես Սպարտակից հարցնել, մենք ավելի քան մոտ ենք եղել։ Պաստորեն, ինչ որ մեկի հետ քնելը քեզ համար մտերմություն է։ Քեզ հետ անիմաստ է խոսելը, որովհետև մարդ իրեն ա ցածրացնում, դարձնում քեզ նման արժեզրկված։ Որ դու Սպարտակի օրինական կինն ես, քեզ թվում է դու ինձանից առավել ես, ինձանից լավն ես։ Ոչ, սիրունիկ, չկա նման բան։ Դու երևի չես կարդացել, չես լսել այն դեպքերի մասին, թե ոնց են հզոր մարդիկ թողում իրենց ընտանիքը, իրենց օրինական կանանց, իրենց երեխաներին, միայն նրա համար, որ գնան իրենց սիրելիի մոտ։ Ու դու այդ հույսերով ես ապրում։ Նրանք մեռել են իրենց սիրուհիների համար։ Դու ուղղակի քեզ շատ ես ներշնչել ու հայտնվել ես օթերում։ Այնպես որ լավ կանես հայտնվես երկիր ու հասկանաս, որ Սպարտակը ուղղակի հյուր էր քո կյանքում։ 5 րոպեով հյուր ընկալվեց ու գնաց, չվերադառնալու հստակ որոշմամբ։ Ինչ ունես դու, որ ես չունեմ։ Դու չես կարող հերքել, որ ես էլ եմ գեղեցիկ, որ ես էլ եմ Սպարտակին զավակ պարգևելու։ Դու մոռանում ես մի շատ կարևոր ու մեծ բան, որ ես Սպարտակի սերն ունեմ, ու դու 1000 կյանք էլ ունենաս, 1000 երեխա էլ ունենաս, չես կարողանա այն ձեռք բերել։ Դու ուզում ես, որ ես երեխան լուսաշխարհ չկա։ Ուզում ես գլուխս ուտես, հա՞։ Երեխա ես ունենալու։ Երեխա այդ մասին մտածիր, ոչ թե ուրիշի ամուսնուն գողանալու ծրագրեր մշակի։ Այդ ուրիշի ամուսինը այս երեխու հայրն է, և խնդրում եմ փոխանցել իրեն, որ մենք հեշտ հղիություն չենք տանում։ Նրա ներկայությունը մեզ շատ անհրաժեշտ է, և թող շատ շուտ ազատություն ձեռք բերի։ Երեխեն, որ ծնվեց, Սպարտակը իմ հետ պետք է լինի։ Ես այսքան ուժեղ չեմ, այս ցավը մինչև կյանքիս վերջին սկուղեցի։ Յուրիկն ինձ բան ասեց, որ մտածմունքից այսօր չմեռնեմ լավա։ Հավատս չի գալիս, որ Յուրիկը հենց նենց տանոյին կտար իր միլիոնները, այսքան եթե դա անի, տանոն կունենա 30% ու կհավասարվի ինձ, ընդեղ կմնա հոգնած սպոն իրա 20%-ով ու մեկ էլ են Ֆիլիպը իրա 20%-ով, ես վիճակն ինձ ինչքանով ա ձեռնտու։
Իրականում տանոն լավ էլ խելք ունի ու ցանկության դեպքում կարա բիզնեսից գլուխ հանի։ Եթե տանոն իմանա Յուրիկն ինչ արել, կարող է իմ թևի տակից փախնի, ինչն ինձ պետք չի, բայց վաղ թե ուշ կիմանա այդ մասին։ Սպարտակ Բալայանն էլ կուլ չի տա տանոյի 30% ու առասարակ տանոյին չի հանդուրժի։ Հորն էլ չեմ իմանում, թե ինչ կանի, գրողի ծոցը որ հաստատ կուղարկի։ Ոնց եմ նեղվում, որ ինֆորմացիային լիարժեք չեմ տիրապետում, ոխ, ես ձեր, ես Յուրիկի բարության տակ թաքնված մի բան կա, տեսնես ինչը մտածել, Մարդս ինչի ասես դիմանում է, ինչ ասես քաշում է, ողպատ ենք, ողպատ։ Պապի ջան, բալես Մաքսոյից բերեիր, մի քիչ գրկեիս սիրեի հանգստանայելի, չքան էլ վատ եմ ըլնում, թորներիս որ գրկում եմ հանգստանում եմ։ Բայց քնածը արթնացնեմ։ Որ արտնացնես այ բալաժան, մեղկա թող քնի երեխ։ Հոգնացես։ Եթե մենակ հոգնածությունը լիներ, պապի։ Բավի ջան, իմ Անուշ աղջիկ, մի շիս ասիր, որ առողջական խնդիրներ դու չունես։ Ասել եմ։ Այ դու ապրես։ Հեն ազիս, դե, ձեզ տեսնեմ, գործի անցեք։ Մենակ չսկսես, էն անգամ բադու հետ բանն ասիր, էտ անգամ բադու հետ բանն ասիր, չկա, իմա ինչ ասել ասել եմ, մորացի, մա կարող մարդ եմ, ցավը տանեմ, ապրամադրություն եմ, ունեցել մի բան իմաս բան ասել եմ, էլի։ Բաբի ջան, նլլեսի նախշունես, ըն խոհանոցում արևա ծաղիկ կա, բեշ նյարդերս լարված են, կհանգստացնի բալքի։ Հա, հիմա կբերեմ։ Լավ երեխայա, շատ լավ երեխայա, հալու հնազան ծառայի մայրա համար, ուրա, մի երեխա էլ բերեր, լրիվ սրտովս կլներ։ Բայց տեսնես ես իսկականցնի արդերը հանգստացնում է։ Այ, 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 դու սուրպ ես, սուրպ, սուրպ ես, աղջի։ Հա, սուրպերը շատացել են մարդկանց մեջ։ Հա, շատացել են, ամեն այդպս հոգուսըդ մի խաղա, որ սուրպ չլնեիր, չեր զգավորես, այսքան քո կարիքը հիմա ունեմ, Անոջը։ Ճիշտն ասա, կարոտել էիր ինձ վարդ։ Հա, աղջի, կարոտել եմ, աշի, կարոտել Անոջը։ Քան բան ունեմ քեզ պատմելու, սրտի սեղած ուզում եմ դատարկեմ, այնքան տխուր։ Յա, աղջի կա։ Ենը տես ինչ թանքյուր ունենք։ Բարև ձեզ։ Բարև Բաբի ջան, ո՞նց ես Ազիզ ջան։ Լավ եմ, մերսի, դուք ո՞նց եք։ Լավ, լավ։ Լավա, լավա, լավա։ Հələ դու թռմյած սուրճ դիր, սուրճի սեղանի շուրջ էլ կքննարկենք, լավ ենք, վատ ենք, ամեն ինչ էլ կխոսենք։ Բաբի ջան։ Հա ջան։ Բալիկ ջան, դու ես տանում, Ազիզ ջան։ Վայ, մոռացա։ Էդ գիտես ինչից, հա։ Որ մտքերով էնի մասատների հետ ես, էլի։ Մտածում ես, հեսա ոնց տյանեք, որ դու յումիշուս մեզ մի հատ լավ ուրախացնեք, էլի։ Իմ ու ջան ուրես հույսերն էլ արդարացնեք, հա բալես, դե թերի։ Իր պրես ինչ ասեցիր, վարդ։ Արի նստի հելազիս։ Ինքը շատ լավ գիտի ես ինչ եմ ասում, ինքը ինձ հասկացավ։ Փորձի։ Հա, փորձելը փորձեմ։ Բայց դու այն ասա, ո՞նց ես, Էմիլիս ո՞նց ա։ Որ չամաչ է,
լաց կլին։ Ֆրիկ, հեռախոսը տուր դավային։ Բաբի ջան, բայց դա ներկապային հնարավոր չէ։ Ֆրիկ, արի դու ինձ մի բարկացրու։ Հերիք չէ կը երեխուն տարել ես, մի հատ էլ չես զանգում, որ ես իմանամ այդ երեխեն ոնց ա ու ինչ ա անում։ Ես էլ զանգում եմ, որ զանգերս ես պատասխանում, կամ էլ չգիտեմ, չես կարողանում հեռախոսը փոխանցես երեխուն։ Բաբի ջան, դա նրանից ա, որ դա ոնց զբաղված ա, մտելա նոր շրջապատ, նոր ինչ-որ ընկերներ ունի։ Հասկանում ես։ Երեխուն բեր ինձ մոտ, որ կարողանա նորմալ դպրոց գնա։ Համ էլ արցակուրդը արդեն ավարտվել ա։ Բաբի ջան, ախր մինչև դու դպրոցի դառնես, մենք ստեղ մեռանք, թազուկ սաղացանք։ Ինչ ա աղել։ Ոնց վիդեոկներ կորել, բաբի։ Թերթերով էլ հայտարարություն ենք տալի։ Արտակարգ դրություն ենք հայտարարել։ Իմացել ես վաբշե։ Ֆրիկ, կտակ ես անում։ Կորել էր։ Չգիտենք որտեղ ա։ Հետո որ գտանք, չէր իմանում որտեղ ա եղել, ինչ արել այդ ընթացքում։ Ֆրիկ։ Լսի, բաբի, եթե չես հավատում, կարա զանգես տանոին, կամ հենց Իրան վիդեոկին կարա զանգես, կամ դաժ Լիլիին կարա զանգես, զանգի հարցրա էլի։ Այդ տղա սպասի մի հատ բան ասեմ։ Հիշում ես էլի այդտենց բան աղել Վիտուսի հետ։ Երբ։ Չես հիշում, դեռ փոքր էին, գերեզմաներում մի ամբողջ օր ընկած Վիտուս էինք ման գալիս։ Հետո հայտնվեց ու ասաց, որ բան չի հիշում, չի հիշում ուրամ ինչ ա աղել։ Չէլ հիշեցիր, բաբի։ Գնա։ Ամեն անգամ ես ինձ խոսք եմ տալիս մոտդ չգալ։ Փաստաբանն ինձ ասաց, որ թող քեզ համար բաբշե մեկը լինի իր ասածը, որովհետև դու իմ կյանքում չկաս։ Մտածում էի հանդարտվել ես, բայց չէ, ավելի գազան ես դարձել։ Ոչ իմացար, հյուր ունեի, տղետ էր եկել, տանո Բալայանը։ Չհասկացա, այդ ո՞նց ա եկել, այդ ո՞նց ա ներս մտել, ես ինչա բրախատնոյ դվոր, հա՞, ով հասնի, երբ հասնի, կգաս տեղ կմտնի։ Մի հուզվի, մի ջղայնացի, ստեղ դու արխային, օրենքը լավ գործում ա, բայց չենք խոսում Բալայան ընտանիքի մասին։ Բալայանը ստե պատածակում, դե երևի ինքն էլ եկել ա, Բալայան ազգոնը տվել ա, իրան էլ ներս է թողել, այնպես որ բաբշե մի անհանգստացի։ Ոչինչ, ես դրանով կզբաղվեմ։ Հա, զբաղվիր, որովհետև եթե մի անգամ էլ գամատնիս թե կարող ա մորթեմ իրան։ Չնայած մենք իրար խոսք ենք տվել, որ մենք դուրսը պետք է հանդիպենք, մենք անհամբեր սպասում ենք այդ օրվանը։ Այդտենց սպասելով էլ կմնանք։ Ես ձեր երկուսին վտարելու եմ տարբեր երկրներ։ Հերիք է, բավական արդեն երկուսն էլ հենց գլխից եք նստել։ Իրան ուղարկի, ուղարկի Լոնդոն, բան, թող գնա այնտեղ սովորի, որովհետև հակու կապին համապատասխան ուսում է պետք։ Իմիջալյոց ասեմ, որ նրա հովանավորը աներ պապատա, ինչպես նաև հակու կապի հովանավորն է։ Ես ոչ մի տեսակ պապա չունեմ։